Ադրբեջանը շրջափակել է Արցախի Հանրապետությունը մեր ժողովրդի դեմ ցեղասպանություն իրականացնելու գլխավոր նպատակով, հաշվի առնելով Ադրբեջանի ցեղասպանական մտադրությունները եւ երկարատև հակահայկական ատելության համակարգված պետական քաղաքականությունը մեր ժողովուրդը հիմնավոր մտահոգություն ունի Ադրբեջանից ցակող ցանկացած ապրանքի անվտանգության վերաբերյալ։ Ադրբեջանը մարդասիրական օգնություն տրամադրելու փորձեր ձևացնելու փոխարեն պետք է ապահարգելափակի Լաչինի միջանցքը։ Ես հիասթափված եմ ինչ այժմ Եվրամիության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների արձագանքներից։ Եվրոպայի եւ Ամերիկայի անգործության եւ ձախողումների հիմքում անկած պատճառները հիմնականում աշխարհակահաղական են, որոնք ներառում են նաեւ Ադրբեջանից էներգետիկ կախվածությունը։